Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ, կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին և հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան։ Ողջույն, երբ որ դուք ասում եք հավանել այս տեսանյութը, ես միշտ մտածում եմ այն մարդկանց իրավունքների մասին, ովքեր կարող են չհավանել այս տեսանյութը, նրանք էլ։ Դրա համար ես ասում եմ կարող եք, և դա նշանակում է, որ կարող են և չհավանել։ Շատ լավ, կարևոր ուղում եմ, բարի։ Եթե հավանում եք այս հարցազրույցի բովանդակությունը, ցանկության դեպքում կարող եք հավանել հարցազրույցը։ Պարոն Խզմալյան, Նիկոլ Փաշինյանը այսօր հրավիրված պանելային քննարկման ժամանակ խոսել է խաղաղության խաչմերուկի գաղափարի մասին և նշել է, որ Ադրբեջանն ուզում է Հայաստանի ճանապարհներն օգտագործելի լինեն իր համար, բայց միևնույն ժամանակ Հայաստանը մնա շրջափակման մեջ։ Այս պայմաններում արդյոք հնարավոր է հասնել խաղաղության, երբ Հայաստանի վարչապետը պաշտոնապես հայտարարում, թե որն է Ադրբեջանի ցանկությունը։ Հայաստանի վարչապետը ոչ միայն նման բաներ է հայտարարում, նա նաև հայտարարում է, որ փաստորեն Ռուսաստանը պատերազմի ժամանակ և հայրենազրկման ժամանակ Արցախի կատարել էր հայ ժողովրդի համար ողբերգական, դավաճանական, դավադրական դեր, բայց նույն ճարի ընթացքում նա խոսում է Ռուսաստանի հետ հարաբերությունների ամրացման և հեռանկարների մասին, այդպես որ նույնը վերաբերվում է նրա պատկերացումներին խաղաղության մասին։ Խաղաղությունը անպայման չի արտահայտվում խաղաղության խաչմերուկներով։ Եվ ի պատասխան ձեր հարցին ես կասեմ իմ կորին համոզմունքը, որ ճիշտ այնպես, ինչպես պատերազմի սանձազերծումը, չէ, ոչ թե սանձազերծումը, այլ պատերազմի կազմակերպումը, պատերազմի նախապատրաստությունը, դա ոչ միայն և ոչ այնքան Ադրբեջանի գործներ կամ մենաշնորը, դա ռուս-թուրք-ադրբեջանական համատեղ որոշում էր, և այդ որոշումը իրականացվեց շատ յուրահատուկ ժամանակաշրջանում, երբ Միացյալ Նահանգները և Եվրամիությունը ներքին հարցերով զբաղված չեն հասցրել կամ չեն կարողացել կամ չեն ցանկացել միջամտել։ Այս ամենը ես հիշեցնում եմ, որ պնդեմ, որ նույնը վերաբերվում է նաև խաղաղությանը։ խաղաղությունը չի կարող լինել միայն մեր երկրի կամ նրա վարչապետի կամ մեր երկրի և Ադրբեջանի նախագահի բուն ցանկությունը կամ կողմերից մեկի չցանկությունը։ խաղաղությունը նույնպես բարդ և համապարփակ բազմաշերտ գործընթաց է, որին մենք կարող ենք հասնել միայն մի դեպքում։ Եթե պատերազմի վերսկսումը կամ շարունակությունը Ադրբեջանի և նրա հովանավորների, Ռուսաստանի և Թուրքիայի համար, մասամբ նաև Իսրայելի համար, լինեն անցանկալի, կամ եթե դրա պատերազմի գինը լինի չափազանց մեծ նրանց պատկերացումներում, Հայաստանը չի կարող ապահովել այդ պայմանը միայնակ։ Դա նշանակում է, որ խաղաղության մասին բոլոր խոսակցությունները կմնան խոսակցություններ և բարի նպատակներ, ինչպես ասում էին միջնադարյան բանաստեղծները, իտալական, բարի ցանկություններով սալիկապատած է ճանապարհը դեպի դժոխք։ Այդպես որ ցանկությունները կդառնան իրականություն միայն մի դեպքում, եթե Հայաստանը կարողանա իր ցանկացած խաղաղությունը կամ իր որևէ ցանկությունը պարտադրել, ինչպես կարող է Հայաստանը պարտադրել իր ցանկությունը Ադրբեջանին և դրա ետևում կանգնած Ռուսաստանին, մասամբ նաև Թուրքիային և Իսրայելին, միայն մի դեպքում, եթե Հայաստանի թիկունքում կանգնած ուժերը կլինեն ոչ միայն հավասարազոր, այլ ավելի հզոր, քան այն ուժերը, որ կանգնած են Ադրբեջանի թիկունքում։ Կարծեմ, դա շատ պարզ տրամաբանական
Վերլուծությունը դա չի պահանջում ինչ-որ գերբնական ունակություններ, կարծում եմ մեր բոլոր ձեր բոլոր ունկնդիրները կարող են ինքնուրույն ստուգել այդ տրամաբանության պատճառահետևողական կապը և հաստատել, որ ես կամ մենք երկուսով ճիշտ ենք։ Հետևաբար այն, ինչ ասում է վարչապետ Փաշինյանը, երկրորդական է, իսկ առաջնային է այն, ինչ նա անում է։ Իսկ անելու համար, որպիսի մեր և Ադրբեջանի, Հայաստանը և Ադրբեջանի հնարավորությունները հավասարվեն, իսկ հետո փոխվեն իօկուտ Հայաստանի, Հայաստանը պետք է դառնա Եվրամիության անդամ և ՆԱՏՕ-ի անդամ։ Սա իմ քաղաքական հավատամքն է, կրեդոն, և իմ գործընկերների ու համախոհների հետ մենք հետևողականորեն տանում ենք Հայաստանը այդ ճանապարհով։ Պարոն Խզմալյան, մի քանի օր առաջ Ալիևից սպառնալիքներ կար, նա հիշեցնում էր 44-օրյա պատերազմը, սեպտեմբերի 19-ի իրադարձությունները, հարձակումը Արցախի վրա, և այս ֆոնին երբ որ խաղության մասին է խոսվում և Ադրբեջանից նման սպառնալիքներ կան, նաև իրենք Հայաստանի զինվելն են համարում խնդրահարույց իրենց գնահատմամբ, մենք ինչ-որ փուլի կարող ենք Ադրբեջանի հետ խաղաղության հասնել, թե ոչ, թե սա մեղադրանքների շրջապտույտը կարող է ևս մեկ երեք տասնամյակ պտտվել։ Պարոն Կիրոկոսյան, կներեք, ձեր հարցերը նախապատրաստված են նախորդ, դուք պարզապես անպայման ընթերցում եք այն բոլոր հարցերը, որ պատրաստել եք, բանայինը, որ ես իմ առաջին պատասխանում պատասխանեցի ձեր երկրորդ հարցին։ Որևէ փուլում, այո, ես կրկնեմ ուղղակի ասածս, այո, Հայաստանը կարող է հասնել այդ ցանկացած իրավիճակի և դուրս գալ ինչ-որ այդ շրջապտույտից, բայց մի պայմանով, եթե Հայաստանը դառնա Ադրբեջանի դաշնքից ավելի հզոր դաշնքի անդամ, տվյալ դեպքում Եվրամիության և ՆԱՏՕ-ի, որի անդամը Ադրբեջանը չէ և ամենայն հավանականությամբ երբեք չի դառնա։ Ուրեմն Հայաստանը պետք է լինի հակառակ դաշնքում, հակառակ կողմից, հակառակ ճամբարում, որպիսի կարողանա վերահսկել ռիսկերը կապված այդ մյուս ադրբեջանական, ադրբեջանա-ռուսա թրքական ճամբարի վևերի հետ։ Դուք տեսնում եք Հայաստանի կողմից ռիալ գործընթացներ ձեր նշած բլոկներին միանալու հետ կապված, թե ոչ, որովհետև մենք վերջերս Փաշինյանի ելույթը լսեցինք Մոսկվայում, որտեղ օրինակ թվեր էր ներկայացնում, թե ինչքանով է Ռուսաստանի հետ տնտեսական համագործակցությունը աճել, և ըստ էության նաև նշվում էր, որ պետք է ավելի խորացվեն։ Ես սրտի ցավով, կսկիցով, գրեթե արցունքներս աչքերից լսում է այդ թվերը, որովհետև սա անցավոր սխալ է, սա և քաղաքական, և մարդկային, և բարոյական առումով ողբերգական սխալ է, որը կատարում է Հայաստանի իշխանությունը, և մենք, ես դա բազմիցս ասել եմ, տեսնում ենք բառացիորեն մեր հարևան երկրի, Վրաստանի օրինակով, ինչին է բերում որևէ երկրի հայտարարված ցանկությունը գնալ Եվրամիություն և այդ խոսքերին հակասող գործողությունները։ Մենք տեսնում ենք, որ Վրաստանում ոչ միայն ընդհատվեցին բոլոր եվրոպական և ամերիկյան ծրագրերը, ներդրումները, որոնք տասնյակ միլիարդների էին հասել վերջի 20-25 տարիներում։ Վրաստանը հիմա այնպիսի իրավիճակում, երբ Եվրամիությունը քննարկում է նրան Եվրամիության թեկնածուի կարգավիճակից զրկելու հարցը, զրկելու ժողովրդին շենգենյան վիզաների ազատ ռեժիմի այդ արտոնությունից, այդ ամենը շատ կոնկրետ մարդկանց, շատ կոնկրետ գործողություններ են։ Եվ այդ ամենը սկսվել էր հենց այնպես, ինչպես սկսվում է, ոչ թե սկսվում, ինչպես շարունակում է հիմա անել Հայաստանի կառավարությունը և նրա վարչապետ Փաշինյանը։
Վերջին ամիսներին, բառացիորեն 3-4 ամսվա մեջ, Հայաստանը անցնում է շատ արական ճանապարհը, որը Վրաստանի իշխանությունը անցնում էր 3-4 տարի։ Հայերը այս առումով տվել անցել են իհարկե վրացիներին, և եթե մենք դեռ կես տարի առաջ համարվում ենք Վրաստանին փոխարինող ժողովրդավարության կղզի և հենարան արևմուտքի համար, հիմա մենք շատ արագ անցնում ենք ճանապարհը հակառակ ուղղությամբ և Վրաստանի հետ միասին դառնում ենք Ռուսաստանի կցորդ, մեկը Թիֆլիսյան, մեկը Երևանյան գուբերնիայի կարգավիճակով, որովհետև այլ կերպ բացատրել, որ Սերժ Սարգսյանի իշխանության տարիների հետ համեմատ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը եռապատկել է, եթե ոչ քառապատկել, տնտեսական համագործակցությունը Ռուսաստանի հետ այն պայմաններում, երբ Ռուսաստանի տնտեսությունը փշրանքների մեջ է, ծանրագույն պատժամիջոցների տակ է, և փաստորեն այդ շրջանառությունը տնտեսական և ֆինանսական մեծ մասամբ ոչ այլ ինչ է, քան պարզունակ մաքսանենգություն, և այդ գործողությունները շատ վտանգավոր են Հայաստանի տնտեսության համար, որտեղ դա փչում է մի փուչիկ, որը տրաքելու է, և Հայաստանի պես փոքր տնտեսության համար նման փուչիկի տրաքելը նշանակելու է, ես չեմ ուզում հիմա նկարագրեմ այդ ամենը, իմ կարծիքով մեր տնտեսագետները պետք է կոնկրետ թվեր ասեն, ես մենք հիշեցնեմ 2008 թվականի ճգնաժամը, որը Հայաստանում շատ ցավոտ էր, որովհետև նախորդ տարիներին Քոչարյանը մեծ ներդրումներ էր անում և խժռում էր տնտեսության բոլոր այլ ոլորտները հանուն շինարարության, կապիտալ շինարարությունը, երբ որ շուկան պայթեց նաև անշարժ գույքի շուկան, պարզվեց, որ տակը բան չի մնացել, և հայերը արեցին այն, ինչ անում են միշտ նման դեպքերում, փախան Ռուսաստան կամ այլ երկրներ։ Հիմա փաստորեն, երբ որ փախնելու տեղ արդեն չկա, Ռուսաստան փախնելը դա նշանակում է գնալ և երեխաներին տանել դատապարտելով ուկրաինական մսաղաց, կնշանակի, որ այս փուչիկը պայթելուց շատ ու շատ այլ բաներ կպայթեցնի, ես էլ չեմ ասում այն բարոյական շատ կասկածելի և խնդրահարույց իրավիճակի մեջ, որում վարչապետը ինքն իրեն է դնում, ես այստեղ ես երբեք չէի քննարկում վարչապետը հեծանիվային սպորտի զբոսանքներ, այո, որովհետև ես հարգում եմ նրա անձնական կյանքը և անձնական ժամանակը, նա կարող է անցկացնել այնպես, ինչպես ցանկանա, կարող է ծաղիկներ աճեցնել, ծառեր տնկել կամ շախմատ խաղալ, նա երիտասարդ է, հեծանիվ քշել, նորմալ է, Քոչարյանը բասկետբոլ էր սիրում խաղալ, Սերժ Սարգսյանը շախմատ էր խաղում, բայց ես հիշեցնեմ, որ նրա վերջին հեծանիվային զբոսանքը Մոսկվայում, Մոսկվա գետի ափին, որը նա նկարագրում էր որպես շատ հարմար վայր նման զբոսանքների համար, տեղ էր ունեցել ոչ շատ հեռու նույն Մոսկվա գետի այնտեղից, որտեղ սպանվել էր Բորիս Նեմցովը, Ռուսաստանի հանդիմության ղեկավարը, և ընդ որում դա կատարվել էր մեկ թե երկու օր առաջ Բորիս Նեմցովի տարեդարձից։ Ես չեմ ուզում հիմա դավադրական տեսություններ հիշեցնեմ, բայց ռուսները շատ են սիրում նման խորհրդանիշներ, ռուսները, ադրբեջանցիները շատ սիրում են ինչ-որ օրերի խորհրդանշություն, խորհրդանշական բաներ դնել, ես պարզապես ուզում եմ ասել, որ հերթական անգամ միաստափված եմ Նիկոլ Փաշինյանի խորհրդականների մտավոր կարողությունների մակարդակի վերաբերյալ, մարդիկ, ովքեր չկարողացան բացատրել Փաշինյանին, որ այս վայրը լավ տեղ չէ հեծանվային զբոսանքների համար, ոչ թե այն պատճառով, որ դա վտանգավոր է, իհարկե նման դեպքում գայլը նապաստակին չի ուտում կամերաների տակ, ոչ, դա ուղղակի շատ վատ տպավորություն թողեց քաղաքակիրթ աշխարհում, որովհետև ոչ հեռու դրա այդ տեղից սպանել էին Նեմցովին։
Եվ Հա, բայց չի վանքս այլան կներեք, բայց Նիկոլ Փաշինյանն էլ հեծանիվներ ակշում այն մայրուղիներով, որտեղ դժբախտ պատահարներ են բարբերաբար տեղի ունենում, հիմա ինչ եք առաջարկում? Բան այն է, որ դժբախտ պատահարը այն ճանապարհի վրա, որով ամեն օր անցնում է Նիկոլ Փաշինյանը Երևանում, դա դժբախտ պատահար էր, և դրա վրա ես չարախնդալ չեմ ցանկանա. Իսկ Բորիս Նեմցովի հետ կատարված դա դժբախտ պատահար չէր, դա Պուտինի հրամանով կատարված սպանություն էր, դա քաղաքական սպանություն էր, դա դեմոկրատիայի սպանությունն էր Ռուսաստանում, և դեմոկրատիա քարոզող Փաշինյանը, ով ասել էր նաև իմ ներկայությամբ, որ Հայաստանի պետականությունը գոյություն ունի հիմնականում ժողովրդավարության շնորհիվ, և դա է միակ գրավականը մեր պետականության, նա պետք է ավելի զգայուն և շրջահայաց լինի նման հարցերում. Սա իհարկե ձեր հարցի պատասխանը չէր, սա մեկնաբանություն էր, որովհետև այն, ինչ արվում է քաղաքականության մեջ, տնտեսության մեջ, դա նույն արվում է և մարդկային հարաբերություններում. Քաղաքականությունը դա մարդկային հարաբերություններն են, որոնք պրոյեկտավորվում են ոչ թե մարդկանց, այլ պետությունների միջև, իսկ պետությունները մարդկանցից են բաղկացած։ Բայց այնուհանդերձ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայից վերադարձավ ձեռքբերումներով, թե ոչ, դուք ինչ եք կարծում վերջին նորությունների հետ կապված սահմանային իրավիճակը։ Ես շատ ուրախ եմ, որ նա վերադարձավ այս անգամ այսպիսի ձեռքբերումներով, ինչպես և նախորդ անգամ նա վերադարձավ Զվարթնոցից ռուսներին հեռացնելու հեռանկարով։ Ես ուղղակի հիշում եմ, որ նա ասել էր, հենց մայիսի իր Պուտինի հետ հանդիպումից հետո, որ Պուտինը նրան առաջարկել էր այն, ինչ հիմա փաստորեն կատարվում է։ Դեռևս մայիս ամսին Պուտինը առաջարկել էր Փաշինյանին հեռացնել ռուսական զորքերը իրանական և թուրքական սահմանից։ Այսինքն, սա որպես ձեռքբերում, իհարկե դա մեր ընդհանուր ձեռքբերումն է, և ես շատ ուրախ եմ, ես պարզապես ասում եմ, որ եկեք մեզ չխափենք, սա ոչ թե Նիկոլ Փաշինյանի ուժի հզորության ցուցանիշ է, դա Պուտինի գնացող աճող թուլացման ցուցանիշ է։ Ինչու էր նա պատրաստ հեռացնել իր զորքերը Հայաստանից մայիսի 10-ին, որովհետև դրանից մեկ ամիս առաջ, ապրիլի 13-14-ին, սկսվեց հրաձգություն Իրանի, Իսրայելի միջև, և Միացյալ Նահանգների միջամտության պատճառով այն չդարձավ լայնամասշտաբ պատերազմ։ Եվ եթե հիշում եք, դրանից, հասկանալով, որ պատերազմ չի լինի, Պուտինը հեռացրեց իր այսպես կոչված խաղապահներին, իրականում զավթիչներին Արցախից, հիշեք, և դու կտեսնեք ողջ պատկերը։ Ինչու է դա համընկել, դա համընկում չէ, դա ճիշտ պատճառը հետևողական կապ է, ինչու, որովհետև երբ որ իրական է դառնում Իսրայելի և Իրանի պատերազմը, Պուտինը նորից սկսում է հույսեր պայպայել Զանգեզուր մտնելու մասին։ Եվ ահա ինչու է իրեն պետք ռուսական զորքերը Արցախում, Զանգեզուրի կողքը, և Մեղրիում որպես ռուսական ռազմաբազայի ուղերը կաղներ, որովհետև եթե այդ պատերազմը տեղի ունենար ապրիլին, ադրբեջանցիները ռուսական պաշտպանության ներքո կմտնեին Զանգեզուրի միջանցելու։ Ինչու դա տեղի ունեցավ հիմա, այսինքն ինչու Պուտինը հիմա համաձայնվեց իր զորքերը անել, որովհետև հերթական անգամ Իրանը հարցակվեց, կներեք, Իրանը հարվածեց Իսրայելին 500 հրթիռներով այս անգամ, և հերթական անգամ Միացյալ Նահանգները կարողացան ստիպել Իսրայելին հանդարտվել, պատերազմ տեղի չունեցավ։ Պուտինը հասկացավ դա, և օրեր անց նա հանեց իր զորքի հաջորդ հատվածը, այս անգամ արդեն Հայաստանի տարածքից։ Այսինքն Փաշինյանի Այցը և Գառնանը և Աշնանը և դրա հետ կապված Ռուսաստանի
զորքի որոշ մասի հեռացումը սկզբից Արցախից, իսկ հետո Հայաստանից կապված է և կախված է բոլորովին այլ, ոչ թե Պուտին-Փաշինյան հարաբերություններից, այլ Միացյալ Նահանգներ, Իրան, Իսրայել հարաբերություններից։ Պուտինը հերթական անգամ հասկացավ, որ Զանգեզուրի միջանցք չի կարողանա մտնել, որ և Իրանը, և Միացյալ Նահանգները, որքան էլ զարմանալի, համամիտ են այդ հարցում, և նա հասկացավ, որ Ուկրաինայի պատերազմի պայմաններում այդ 2000-ը պահելը Հայաստանում անիմաստ է։ Դե, բայց ինչպես հասկացան իրենք, որ Զանգեզուր չեն կարող մտնել, երբ որ Նիկոլ Փաշինյանի այն հայտարությունից հետո Վլադիմիր Պուտինի ներկայությամբ, որ արեց, թե Հայաստանում ճանապարհների անվտանգությունը երրորդ երկրի կողմից չպետք է ապահովի, Օվերչուկը կարճ ժամանակ անց հայտարարեց, որ ճանապարհների ապահովակումը հնարավոր է միայն Ռուսաստանի մասնակցությամբ։ Ես այստեղ կարծում եմ, որ եթե մենք համեմատենք այն, ինչ ասաց Օվերչուկը և այն, ինչ արեց Պուտինը, մենք միանշանակ կհասկանանք, որ գործողությունները ավելի կարևոր են, քան խոսքերը։ Ինչ են ասում ռուսները, կամ Մարիա Զախարովան, Օվերչուկը, դա մի բան է։ Ինչ են անում ռուսները, ռուսական զորքը, որը ենթարկվում է իր գլխավոր հրամանատար Պուտինին, իրենք հեռանում են։ Եթե զորքը հեռանում է, ապա ճանապարհը չի բացվում, եթե ճանապարհը ուզում են բացել, զորքը չեն հեռացնում։ Պարոն Խզմայլյան, սա համարվում է ինքնիշխանության ձեռքբերում, սա համարվում է ինքնիշխանության մակարդակի բարձրացում, դուք դա այդպես գնահատում եք։ Այո, իհարկե, իհարկե, ես պարզապես տեսնում եմ, որ այդ գործընթացը անչափ դանդաղ է, և եթե այստեղ ոմանք դա բացատրում են զգուշության, զգուշավորության, կներեք, ես դրա մեջ տեսնում եմ այլ պատճառներ, և մենք այդ մասին խոսում ենք։ Ցավոք սրտի մեր կառավարությունը հնարավոր է համարում համագործակցել իր դահիճների հետ, մեր դահիճների հետ ավելի ճիշտ, իրենց համար այդ դահիճները դարձել են արդեն գործընկերներ, շարնակում են մնալ գործընկերներ, և ես վախենում եմ, որ մենք մեկ օր կիմանանք, որ դա բոլորովին էլ անշահախնդիր չէ։ Եվ ինչ Վրաստանի օրինակը մեզ դա է հուշում։ Ինչով ենք հետո մենք փոխհատուցելու դրա համար։ Մենք հիմա ենք փոխհատուցում, ինչու ենք հետո փոխհատուցում, մենք հիմա ենք փոխհատուցում մեր կործված պատմական ժամանակով, մեր անվերականգնվող քայքայված կյանքերով, ներվերով, Հայաստանից հեռացող կամ հեռանալ պատրաստվող մարդկանցով, անուսության, որը տիրում է երկրում, այդ ամենը չի հատուցվում, այդ ամենը անվերադարձ է, և պետք է հասկանալ մեր ժողովրդին, որը բոլորովին մոլորված է, և երբ մենք իրենց հետ հիմա խոսում ենք, ասում ենք, դուք հասկանում ենք, որ կա ճանապարհ փրկության, և դա եվրոպական ինտեգրումն է, դա Եվրոպայի հետ նույն միության մեջ անդամակցումը, իրենք ասում են, այո, մենք դա գիտենք, բայց մենք արդեն չենք հավատում, որ դա հնարավոր է, իրենք դա չեն անի, նկատի ունենալով իշխանությունների, մենք փորձում ենք բացատրել, չէ, դե դա ձեզնից էլ է կախված, և ամենավտանգավոր, ամենասարսափելին այն պատասխանը, որ մեծ մարդ թվով մարդիկ ասում են, ոչ, մեզնից ոչինչ կախված չէ, այդ դա է այն կորուստը, որը մեր ժողովուրդը 18 թվականից հետո ակնհայտորեն արձանագրում է, և դա ավելի վտանգավոր է, և ավելի մեծ թվեր են, քան Ռուսաստանի հետ աճող ապրանքաշրջանառության թվերը, ցավոք սրտի նրանք գտնվում են ուղիղ կապի մեջ, որքան ավելի մեծ են տնտեսական ապրանքների շրջանառությունը Ռուսաստանի հետ, այդքան ավելի
հուսահատ են դառնում մեր քաղաքացիները։ Ի դեպ, պարոն Խզմալյան, ձեր ստորագրահավաքը ինչ փուլում է, արդյոք տեմպերը գոհացնում են ձեզ, թե հուսահատություն կա ամեն դեպքում։ Ես չեմ հասկանում, ճիշտ ասած, այդ հուսահատության մասին կարդում եմ ադրբեջանական թերթերում գրված էր, հենվելով ժողովու թերթի վրա, թե չգիտեմ ինչ թերթի վրա։ Մենք մի քանի օր որից ավարտելու ենք այդ գործընթացը փաստորեն, ու մի քանի օր ասելով ես նկատում եմ 7-10 օր, ամենայն դեպս ինչ հուսահատության մասին է, մենք մոտեցել ենք 40,000-ը, եթե չենք անցել այդ։ Դա հիմարություն է, դա զրպարտանք է, դա ժողովրդին թևաթափելու երբական փորձ է, ապակու կողմնորոշելու։ Ոչ, պարզապես մենք չենք ուզում, որ ժողովուրդը որոշի, որ ամեն ինչ արդեն պատրաստ է, և չգնան։ Մեզ ամեն օր պետք է 1-2000 ձայն, որպեսզի մենք արագ ավարտենք, և որքան արագ մենք ավարտենք, այդքան ավելի արագ մենք կսկսենք գործել, որովհետև անգամ երբ որ մենք դեռ ազգային ժողով չենք հանձնել, դա տեսեք, հոկտեմբերի 20-ին տեղի ունենալու Եվրոմիության անդամակցելու հանրաքվե Մոլդովայում, և Մոլդովան արդեն իր հասարակական ու քաղաքական շրջանակներով աջակցել է մեր ստորագրահավաքին, իրենք շատ ուշադիր նայում են, եվս մի քանի օր անց 26-ին տեղի ունենալու ընտրություններ Վրաստանում, և եթե Հայաստանը ակնհայտորեն ցույց տա մեր ժողովրդավարական ազատատենչ միտումները, դա նույնպես մեծ խթան կլինի Վրաստանի համար, այնպես որ այս ամենը նշանակություն ունի, ամեն մի ձայնը, ամեն մի մարդու կամքը, մատի շարժումը երբեմն սարեր է շարժում, մեր դեպքը հենց այդ դեպքն է հիմա։ Պարոն Խզմալյան, քննադատություններ կան, ասում են, սա արդյունք չտվող գործընթաց է, և այդ քաղաքական ուժերը, որոնք ներգրաված են այդ գործընթացում, քաղաքական ակցիա են սկսել 26 թվականի ընտրություններին ընդառաջ։ Հիմա 24 թիվն է, 24 թիվը 26-ից ընդառաջ է, դա միակ ճշմարտություն է, որը կա այդ խոսքերում, բայց դա խորհրդարանական ընտրություններին քաղաքական ուժերը պատրաստվում են ընտրությունների հաջորդ օրվանից։ Բնականաբար ես այնուամենայնիվ չեմ տեսնում այստեղ որևէ վատ բան։ Մենք տվյալ դեպքում ավելի շատ մտահոգված ենք պետական հարցերով, այլ ոչ թե ընտրությամբ։ Ընտրությունների մասին անդադ խոսում են այն մարդիկ, որոնք հիմա գտնվում են ազգային ժողովում, ընդ որում և ԿՊ-ն, և այն մնացածները, իրենք մեզ մեղադրում են, որ հա, մենք իշխանության մրցավազք ենք սկսել, մենք իշխանություն չեք, դուք ենք իշխանությունը օրենսդիր, և դուք եք խոսում, որ այ մենք կանենք դա, երբ որ պետք լինի մեզ, իսկ մեզ դա պետք լինի 26 թվականին, այսինքն իրենք առաջարկում են ժողովրդին էլի նստել առանց վիզաների ազատացման, ազատականացման ռեժիմի, էլի վախվելով Ադրբեջանը վաղը կարձակվի մեզ վրա, թե ոչ, էլի վախենալով Ռուսաստանը Թուրքին պանջի, որ մենք միանանք Բելարուսի պես միութենական պետությանը, թե ոչ, այդ է նշանակում ոչինչ չանել, նստել ու սպասել։ Մենք օր առաջ ուզում ենք ազատել ժողովրդին և մեզ, մեր երկիրը այդ վտանգներից, դրա համար է այդ ստորագրահավաքը, այլ ոչ թե 26 թվականի համար, շատ հնարավոր է, որ ընտրությունները լինեն և ոչ թե 26-ին, այլ 25-ին ենթադրենք, որովհետև իրավիճակները փոխվում են շատ արագ, բայց մենք դրա մասին չէ, որ մտածում ենք, մենք մտածում ենք Եվրամիությանը անդամակցելու այս ժողովրդի կամքը ցուցադրելու մասին, նախ և առաջ սեփական ժողովրդին, հետո նաև աշխարհին, Եվրոպային։ Պարոն Խզմալյան, արդյոք նաև մտածում եք ձեր գաղափարը կիսող քաղաքացիներին մասնակցությամբ, օրինակ, հանրահավաք անցկացնել և մի հատ էլ այսպես հողի վրա իշխանություններին ցույց տալ, տեսեք մենք ինչքան աջակիցներ ունենք, և դա նպաստի, որ նրանք գործնական քայլերի գնան, թե ոչ։ Պարոն Կիրակոսյան, ստորագրահավաքը
դա հենց այն մարդկանց ցույցն է, որի մասին դուք խոսում եք, ուղղակի հանրահավաքն ավելի ազդեցիկ է։ Ում վրա? Իշխանությունների վրա։ Իշխանությունների ընկալելու առումով։ Դա ձեր կարծիքն է, ես հարգում եմ ձեր կարծիքը, բայց ինձ թվում է, որ քաղաքակիրթ ձևը շատ ավելի ճիշտ է։ Մենք գիտեք, օրինակ, կան երկրներ, Էստոնիան, որտեղ ընդհանրապես ընտրությունները, օրինակ, էլեկտրոնային են, այնտեղ մարդիկ չեն էլ գնում ստորագրելու, ամեն ինչ արվում է տնից կամ հեռախոսից, եթե շատ քաղաքակիրթ ձև է, որովհետև նախ դա հեշտ է, հարմար է, իսկ պետությունը պետք է ամեն ինչ անի, որ հարմար լինի ոչ թե իրեն չինովնիկին, այլ քաղաքացուն։ Մեզ մոտ, օրինակ, անգամ ստորագրավակ շատ անհարմար է, գիտեք, ասել եմ արդեն ու էլի կասեմ, բայց հիմա ձեր հարցը այլ է։ Իհարկե, մենք հանրահավաք էլ կանենք, վերջում կանենք շնորհակալություն հայտնելու համար, բայց գիտեք ինչ, ասել այ իրենց մոտ եկան, ասենք, ոչ թե 50,000, այլ 12,000 կամ 18,000, ուրեմն սուտ է այդ ամենը, ծիծաղելի է, չէ՞ մի քիչ։ Մենք Կապանից մինչև Աշոտսկ, Իջևանից մինչև Վանաձոր ենք անցկացնում այս ստորագրահակը, մեզ պետք է, որ ժողովուրդը իրազեկվի իր հնարավորությունների մասին։ Մենք չենք բացառում, որ մեզ ստիպեն գնալ 300,000, իհարկե դա ցանկալի չէ, որովհետև դա ևս մեծ կորուստ է ժամանակի և մեր ռեսուրսների, բայց եթե խնդիրը թիվը չէ, խնդիրը թիվը չէ։ Եթե ազգային ժողովը իշխանությունը մերժի այս 50,000 ստորագրությունները, արդյոք պետք է հետևություններ անել, որ ռուսամետ իշխանություն ունենք մենք։ Ես կարծում եմ, որ բովանդակությունը այլ է, իրենք ոչ թե ռուսամետ են։ Ես կարծում եմ, որ այստեղ իրենք լուծում են սեփական իշխանության խնդիրը։ Եվ դա ավելի վատ է, գիտեք, որովհետև եթե Քոչարյանը ենթադրենք կամ դաշնակները ակնհայտորեն ռուսամետ են, մենք գիտենք ինչ կարելի է սպասել, իրենք կանխատեսելի են, և իրենք գոնե անկեղծ են այդ առումով։ Այո, իրենք ասում են, պետք է գնալ Ռուսաստանի գուբերնիա դառնալ, Թաթարստանի պես, հա, պետք է, ասենք, տալ ռուսներին Զանգեզուրը, ասում են, չէ՞ տենց բան կոնկրետ, հետևել այդ նոյեմբերի 9-ի հայտարարությանը։ Եվ դա պարզ է, շատ ավելի վատ է, երբ որ ինչ-որ քաղաքական ուժ է գալիս, որը սկզբից ասում է, որ Արցախը Հայաստան է և վերջ, հետո ասում է, բայց մենք տենց բան չենք ասել, կամ ինչ-որ մեկը ասեց, գիտեք, ես դերասան եմ, ինձ տեքստը տվել են, ես է կարդացել եմ, տենց բան էլ է, չէ, վերջ ես ասել, նույն իշխանության մասը այդ մարդը, չէ, եղել։ Կամ էլ հիմա ասում են, որ մենք երբեք նման բան օրակարգում չենք ունեցել, հետո էլ ասում են հաջորդ օրը, որ չէ, դա մեր օրակարգն էր, դուք եք մեզնից այդ օրակարգը գողացել, այսինքն դու չգիտես ում հետ ես խոսում, նույն մարդուց, նույն քաղաքական ուժից դուք լսում եք տասնյակ տարբեր կարծիքներ, և դա լավ չէ։ Երբ որ երկրում են տասնյակ կարծիքներ, դա լավ է, բայց երբ որ նույն մարդու մոտ է, կամ նույն քաղաքական կուսակցությունից է դուք այդ տասնյակ կարծիքները լսում, և դրանք ամեն օր փոփոխվում են, դա շատ վատ է, և դա ավելի վտանգավոր է, քան իմ նշած նախկին ուժերը, որովհետև նախկինների հետ ամեն ինչ պարզ է, ախտորոշումը դրված է, հասկանալի է, ինչպես այդ հիվանդությունը կարելի է բուժել։ Իսկ երբ որ ախտորոշումը դրված, չի ոնց դնես ախտորոշումը, եթե մարդու մոտ ամեն շաբաթ ուրբաթից շուտ է գալիս, ամեն շաբաթ ուրբաթից շուտ։ Պան Խզմայլյան, հիշեցիք Ռոբերտ Քոչարյանին, նրա մեղադրանքը կրկին, ինչպես ասած, դատարանում է հայտնվել, և նա կրկին դատարանի առջև է կանգնել, դուք ինչ եք կարծում, այս անգամ ինչ տեղի կունենա, ինչի ականատես կլինի հանրությունը։ Այնքան ժամանակ, մինչև որ Նիկոլ Փաշինյանը մեկնում է Ռուսաստան, և Հայաստանի տնտեսությունը մնում է կախված ռուսական օլիգարխների ու պետական մենաշնորների բարի կամքից կամ չար կամքից, այնքան ժամանակ այդ
դեգերումները ոչինչ չեն տա, որովհետև ինչպես նախորդ անգամ զանգարելու է Պուտինը կամ Պուտինի վարորդը կամ Պուտինի վարորդի տիկնապահը եւ ասելու է, որ գիտեք, սենց ու սենց է, ինչն է սենց, ինչն է սենց, սենց ասեմ, պարզ օրինակ, որը բոլորս հիշում են, 108 միլիոն թալանի գործով ապացուցված, իրականում 300 միլիոն էր հասնում, դատարան մտավ դատախազության արդեն պատրաստված փաստաթուղթը մեղադրանքներով ռուսական երկաթուղու հասցեին, որ հայկական երկաթուղիները թալանվել են և թվեր էին, 108 միլիոն։ Եվ ինչ կատարվեց հետո, եկավ Լավրովը, նրան հարց տվեցին սուլիսի ժամանակ, նա ասաց Երևանում, որ դա թյուրիմացություն է, դա հակառուսական ուժերի ինչ-որ դավադրություն է, որ Պուտինը զանգարել է Նիկոլ Վավայևիչին և այդ հարցը փակվել է։ Այսինքն, դատախազության փաստաթղթերը 108 միլիոն թալանը մեկ զանգով փակվեցին։ Նույնը կատարվում է որ երրորդ անգամ Քոչարյանի հետ։ Էլի հիշում են, որ վայ, Քոչարյանը քիմիա ունի, ինչ-որ հա տենց էր ասում, մենք Պուտինի հետ ընդհանուր քիմիա ունենք, ինչ էլ դա նշանակի։ Հիմա քիմիա է, ֆիզիկա է, չգիտեմ, բայց հեռախոսային զանգ է գալիս, կամ չգիտեմ ոնց են իրենք հիմա հաղորդակցվում, և Քոչարյանը կրկին դուրս է գալիս, ասում են, որ ժամկետ անց է, կամ չգիտեմ ինչ է, դա եղել է, դա կրկնվում է, ոչ ոք պատիժ չի կրել, ոչ ոք, միակ մարդը, որը իսկապես կարող է տուժել, դա կարծեմ Գագիկ Խաչատրյանն է, նելը պատճառը, որ Միացյալ Նահանգներում որոշեց վիլա կառուցել, Միացյալ Նահանգներն էլ խլում են իրանից այդ վիլան, 100 միլիոն դոլար ինչ է, չգիտեմ, վերադարձում են Հայաստանի Հանրապետության։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունը հաղթում է միայն, եթե այդ արդարադատությունը իրականանում է Միացյալ Նահանգներում։ Բայց հիմա դուք կարծում եք, որ Քոչարյանի գործով Վլադիմիր Պուտինը էլի կզանգի Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, ես ասում եմ, կարող Վլադիմիր Պուտինը չզանգի, կարող զանգի ողորմեն ուրիշ մարդ, կարող դեսպանը զանգի, կամ 102-րդ բազայի հրամանատարը զանգի, հետ էլ հնարավոր, եվ ասի գիտեք Նիկոլ Վավայևիչ, լավ բան չի լավ, Ռոբերտ Սեդրակովիչը անմեղ է, Ռաֆիկ ni uchom ni uynavat, այնչպես ասում էր Գարիկ Մարտիրոսյանը, բայց Քոչարյանը խնդիր չէ, այսինքն նա խնդիր է իհարկե, նա խնդրի մաս է կազմում, այդ խնդիրը Քոչարյանը չէ, այդ խնդիրն է այն, որ մենք մնում ենք Ռուսաստանի գաղութ, այդ գաղութատիրությունը անուններ ունի, Ռոբերտ Քոչարյանը այդ անուններից մեկն է, Օլեգ Դերիպասկան երկրորդն է, որովհետև ալյումինի գործարանը քանակերի, այնուամենայնիվ վայրի են տալիս, ինչքան էլ մենք ասեցինք, զանգեցինք, խոսեցինք, վարչապետին տեղեկացրեցինք, Օլեգ Դերիպասկան իր ռուսալով առել էր, հիմա Օլեգ Դերիպասկային քանակերը, կանազը պետք չէ, որովհետև ինքը գտնվում է միջազգային բաների ներքո, պատժամիջոցների, և նա վերացնում է կանազը, վաճառում է, վերավաճառում է, որպեսզի տարածաշրջանում չունենա մրցակից, լսել են, որ Բաքվում են սկսել կառուցել ալյումինի գործարանը, սա է գինը, որը մենք ենք վճարում, չիմանալով այդ մասը։ Բայց եթե օրինակ Կրեմլից զանգ լինի, հա, Քոչարյանի հարցով, իշխանությունները կգնան զիջումների։ Փորձը ցույց է տալիս, որ գնում էին, փորձը ցույց է տալիս, որ այդ ժամանակից տնտեսական շրջանառություն, այսինքն կախվածությունը եռապատկվել է կամ քառապատկվել է, դա ին խոսքերը չեն, չէ՞, կարծեմ դա Պուտինը Փաշինյանին է ասել կամ Փաշինյանը Պուտինին, մենք չենք հոլինել, չէ՞, ոչ մի բան, ռուսական ոսկին և ադամանդները
Հայաստանի տնտեսության հիմքն են դարձել, դրանց վերավաճառք։ Ոսկին հոտ չունի, ասում են։ Բա Նիկոլ Փաշինյանի հայտարարած ինքնիշխանությունը, անկախությունը դեպքում ո՞ր մնացին, եթե Վլադիմիր Պուտինը պետք է զանգով հարցեր լուծի։ Դուք անցաք ռետորական հարցերի։ Նիկոլ Փաշինյանը չի հայտարարել մեր անկախությունը եւ մյուս ինչներ։ Ինքնիշխանություն։ Դա հայտարարվել էր 1990 թվականին Հայաստանի Սահմանադրությամբ։ Ամենայնպես դրան նախորդող անկախության հռչակագրում։ Այդպես որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի նոր բան չի ասել, նա կարծեմ ուզում է ինչ-որ բաներ այնտեղ փոխել, եկեք շատ ուշադիր և զգուշ լինենք, որ հանկարծ որևէ վտանգավոր բան չփոխի, որ մեր ինքնիշխանությունը և անկախությունը չտուժեն։ Մեր հանրաքվեն ամենայն դեպս բոլորովին դրա հետ կապ չունի, ինչպես մեր քաղաքական հակառակորդներն են պնդում։ Մեր հանրաքվե առաջարկը ունի շատ կոնկրետ անվանում՝ Հայաստանի անդամակցումը Եվրոպական միությանը, ուրիշ ոչ մի բան։ Իսկ Փաշինյանը ինչ է ցանկանում փոխել։ Փաշինյանը ուզում է, որ Փաշինյանը ասինը դա Հայաստանի վարչապետ է, չէ՞։ Այո, ոչ թե ինչ է ուզում Փաշինյանը, Փաշինյանը Հայաստանի վարչապետ Փաշինյանը ուզում է մնալ Հայաստանի վարչապետ Փաշինյանը, որպեսզի այդ ոսկերը մնան նույն նախադասության մեջ, որքան հնարավոր է երկար, դրա հետ դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ըստ երևույթի նա ունի շատ հիմնավոր պատճառներ այդ իշխանությունից բռնվել, կարճել և ես կարծում եմ, որ պահ կգա, երբ որ մարդիկ կհասկանան, որ ազգային և անձնական շահերը Նիկոլ Փաշինյանի մոտ մտել են ինչ-որ հակասության մեջ։ Ամբողջ հարցը հիմա դա է, եթե ես ճիշտ եմ և դա այդպես է, ուրեմն շատ վատ։ Եթե ես սխալվում եմ, ես շատ ուրախ կլինեմ, որ ես սխալվեմ։ Պան Խզմայլյան, բայց տեսեք, այստեղ ինչ-որ տրամաբանական կապ չկա, եթե իշխանությունը գիտի, որ Քոչարյանին դատելու գործընթաց սկսի, պետք է Կրեմլից զանգա և ինքը պետք է Կրեմլի պահանջները բավարարի, այդ դեպքում ինչու է ասկսում այդ գործընթացը։ Ոչ մի անդրամաբանական բան չկա, տեսեք, բոլոր բռնապետները, Պուտինը, Ալիևը, կամ անգամ ոչ բռնապետ, բայց բռնապետի հավակնություններ ունեցող Իսրայելի վարչապետ Նետանյահուն, իրենց միավորում է մի բան, իրենք անընդհատ փորձում են երկիրը պահել պատերազմական իրավիճակում, չէ՞, անընդհատ պատերազմ է Ադրբեջանում, անգամ բանի կովիդի կարանտինը չեն հանել, ինչև հիմա շարունակում է, պատերազմական իրավիճակի Ռուսաստանում, պատերազմական իրավիճակի Իսրայելում, ինչու, որովհետև միայն այդ իրավիճակում է հնարավոր այդ մարդկանց, Պուտինի, Ալիևի և ցավոք սրտի վարչապետ Նետանյահուի իշխանության ապանումը։ Հայաստանում պատերազմ հիմա չկա, պատերազմական իրավիճակ կա, բայց Փաշինյանը չի սիրում խոսել պատերազմի մասին, նա սիրում է խոսել խաղաղության մասին, սակայն պահպանում է այդ լարվածությունը։ Այդ ձեր հարցի պատասխանը, ինչու է Քոչարյանը կամ ազգային ժողով այս վիճակում, ինչու է Քոչարյանը ազատության մեջ, ինչու է անընդհատ դատական, որովհետև դա ներքին պատերազմ է, դա քաղաքացիական պատերազմի իմիտացիա է, որ տեսեք, մենք կռվում ենք, մեկ տարի, երկու տարի, երեք տարի հնարավոր էր, սպասում էին, հետո պատերազմ եղավ, հետաձգեցին, հետո պատերազմը ավարտվեց, բայց էլի ոչինչ տեղի չունեցավ, հետո Արցախի հայաթափումը տեղի ունեցավ, հետո էլի մարդիկ հիշեցին, որ հա, բայց արդարադատություն չկա, արդարություն չկա այս երկրում, բա ոնց, եթե արդարություն չկա, ուրեմն չկա տնտեսություն, չկա բիզնես, չկա
նորմալ կյանք ոչինչ չկա, առանց արդարության պետությունը դառնում է ավազակախումբ։ Եվ հիմա փաստորեն նույնն է։ Փաշինյանը պետք չէ մաքրել ազգային ժողովը ռուսական գործակալներից, իրեն հարմար է այդպիսի ազգային ժողով ունենան։ Փաշինյանին պետք չէ նստացնել Քոչարյանին, պատժել բոլոր գողերին և ասել, տեսեք ժողովուրդ, ես այսա եմ արել։ Նա սակարկում է Պուտինի հետ նաև Քոչարյանով, ուրիշներով։ Քոչարյանը մենակ չէր, չէ, դա մի մեծ խումբ էր, և այդ խումբը չի տուժել։ Իրենք շարնակում են, իրենք, ով որ Ռուսաստանում է, շարնակում է փող վճարել հակապետական ապստամբության փորձերի համար, մենք էտ ամենը տեսնում ենք, չէ, եկեղեցին են խառնում, սփյուռքն են խառնում, ազգային ժողովը, մամուլը, այն օրը մենք լսեցինք, ով էր, Անջելա Թովմասյանն էր ասում, մենք 45 ԶԼՄ ունենք, հա, 45 ԶԼՄ Հայաստանում, իրենց իսկ պնդմամբ իրենք ունեն, ռուսական փաստորեն գործակալները 45 հեռուստատեսություն, ռադիո, չգիտեմ, կայքեր և այլ բաներ ունեն Հայաստանում, ինչու դա չի վերանում, որովհետև դա քաղաքացիական ներքին պատերազմի վիճակ է ստեղծում երկրում։ Դե բայց դեմոկրատիան դա չի, ով ուզենակ լրատվամիջոց կարողանա բացել։ Ոչ, որովհետև այն լրատվամիջոցները, որոնք ուղիղ հակապետական, հակազգային քարոզ են տանում, իրենք պետք է ենթարկվեն սահմանադրության պահանջներին։ Ես ապշեցի մի ամիս առաջ փողոցում տեսնելով Միկա Բադալյանին, մարդուն, որը երևի խոսք չմնա, չէ, բառապաշարում, որ չասեց Հայաստանի ժողովրդավարության, Փաշինյանի վերաբերյալ, երևի ինչ նորից նա և մոտեցա, ես նկարահանեցի, ուղղակի չեմ հրապարակում այդ վիդեոն, ասեցի, ես դուք եք, դուք ինձ այդքան բան էիք ուզում ասել, և նա սկսեց փախչել, հայհոյեց ու սկսեց փախչել, ես հետևից ընկա կամերան միացրեց, հետևում եմ նրան, նա փախչում է, շարնակում է փախչել, բայց ինձ ի՞նչն է ապշեցրել, ուրեմն կարելի է ամեն ինչ ասել, հայհոյել, պահանջել, որ մարդկանց սպանեն, կախեն, չգիտեմ ինչ անեն, և նա չեմ ուզում կրկնեմ այդ ամենը, որ զինված ապստամբություն լինի, և հանգիստ նորից Մոսկվայից գալ Երևան ու ֆրֆրալ փողոցներով, դա նորմալ չէ, պետությունը պետք է պաշտպան, ժողովրդավարությունը, մնում է ժողովրդավարությունը այդքան ժամանակ, անու կարող է պաշտպանվել նման ոտնձգություններից, այդ թվում նաև մամուլի միջոցով, եթե մամուլը անցնում է սահմանները և սկսում է և դառնում է թշնամու գործիք, նա չի կարող գործել, որտեղ նա խախտում է օրենքները։ Պարոն Խզմալյան, եւ վերջում դուք Իտալիայից լուսանկար էիք հրապարակել, եթե չեմ սխալվում, արքայի հետ, հա, կամ անհրամասն է, ինչ այցեր, ինչ հանդիպում էիք, ինչու էիք գնացել։ Ոչ, դա արքա չէ, դա թագավոր է, ավելի ճիշտ թագաժառանգ։ Դա մեծ հարց է, և ես հիմա չեմ ուզում չարաշահել ձեր և հանդիսատեսի ժամանակը, ասեմ շատ կարճ։ Մենք մեկ տարի պատրաստում էինք այցելությանը, որովհետև տեղեկացել էինք, մենք փնտրում էինք և գտանք մի շատ հետաքրքիր պատմության շարունակություն, բանայն է, որ մենք ունեցել ենք թագավորություն Կիլիկիայի տարածքում, հայկական թագավորություն Լևոն առաջինից մինչև Լևոն հինգերորդ, ճիշտ է, նրան մեր պատմագրության մեջ Լևոն վեցերորդ են անվանում, բայց նա թաղված է Ֆրանսիայում որպես Լևոն, կամս Լևոն հինգերորդ, և ինչպես հաճախ է պատահում, թագավորությունները կարող են կործանվել, բայց թագավորական իշխանությունը և ժառանգությունը պահպանվում է։ Լևոն հինգերորդը հեռանալով Սիս մայրաքաղաքից
ուղարկել էր իր թագը դստեր Մարիամին, որը այդ պահին Կիպրոսի թագուհի էր, նրա երեք դստրերը Անտիոքի, Կիպրոսի և Երուսաղեմի թագուհիներ էին, որովհետև հայկական թագավորությունը, որը սկզբից գլխավորում էին Ռուբինյանները, իսկ վերջում Լուզինյանները, Եվրոպայի ասպետական պետություն էին և ամբողջ Եվրոպան պատիվ էր համարում ազգակցական կապեր ունենալ հայկական թագավորության հետ։ Այդպես որ Կիպրոսը որոշ ժամանակ անց անցավ Պուատիես Սավոյ ընտանիքի, ֆրանսիական ասպետների, ասպետական ընտանիքի հովանավորության տակ։ 15-րդ դարում Սավոյան իշխան Եվգենի Սավոյացին գլխավորեց Եվրոպական միացյալ բանակը, որը ջախջախեց թուրքական բանակին Վիենայի դարպասի տակ։ Վիենայի ճակատամարտը տեղի ունեցավ 15-րդ դարում և հենց Եվգենի Սավոյացին, կներեք 17-րդ դարում ես շփոթվեցի, և ի պատիվ դրան Վիենայում կառուցվեց Բելվեդեր, հայտնի մեծ դղյակը, որտեղ հիմա արվեստի գործերն են պահվում, իսկ 1870 թվականին Ավստրիայից անջատված Գարիբալդի և Մազինի հեղափոխական շարժման շնորհիվ անջատված Իտալիան վերստեղծեց իր անկախությունը և թագավորություն դարձավ, որի թագավորներն էին Սավոյացիները, Վիկտոր Էմանուելը թագավորը, և նրա թագավորական տիտղոսում կար Իտալիայի և նաև Հայաստանի թագավոր։ Այդ տիտղոսը պահպանվել էր նաև իր ընտանիքում 1946 թվականին Իտալիան ընտրեց հանրապետական կառավարման ձևաչափ, թագավորները հեռացան Շվեյցարիա, և այդ ընտանիքը իրավունք ստացավ վերադառնալ Իտալիա միայն անցյալ տարի։ Անցյալ տարվա սկզբից մենք կապվեցինք այդ ընտանիքի հետ, և օրեր առաջ փոքրիկ հայկական պատվիրակությունը հանդիպեց Ռոմում թագաժառանգ, Իտալիա և Հայաստանի թագաժառանգ, Վիկտոր Էմանուել Սավոյացուն, որի արյան մեջ կա նաև Լուզինյանների արյունը, որովհետև Լուզինյանների և Սավոյների ազգակցական արյունակից կապը ստեղծվել էր դեռ 15 թվականին։ Մենք հրավիրեցինք մասնավոր այցով այցելել Հայաստան, և թագավորական ընտանիքը սիրով համաձայնվեց մյուս տարվա գարնանը, նա լինելու է իմ հյուրը, ես մասնավոր անձ եմ, իրեն հրավիրել, որտեղ պետական պաշտոն չունեմ, բայց ինձ թվում է շատ կարևոր, որ Հայաստանը իմանա, որ մենք ունենք թագավորական ընտանիք, որը ճանաչված է Վատիկանի կողմից, Ռոմի Պապի և բոլոր թագավորական ընտանիքների կողմից, ճանաչված է նաև նրա հայկական իրավաժառանգությունը։ Մենք չենք առաջարկում հիմա ոչ մի եզրակացություններ անել, բայց Հայաստանի անվտանգության տեսակետից, Հայաստանի եվրոպական ինտեգրացիայի տեսակետից ես համարում եմ դա շատ կարևոր, առիթ կլինի կարող ենք առանձին շատ խոսել, հոյակապ ընտանիք է, երկու գեղեցկուհի դստրեր, և իր կինը Կլոտիլդան ֆրանսուհի, որը ուղղակի խելագարվում է Հայաստանի համար, իրենք ասեցին, որ անպայման գալու են, և որեր են հաշվում, ինչև այդ այդ։ Շնորհակալություն, պարոն Խզմալյան, հարցազրույցի համար։ Շնորհակալություն, պարոն Կիրակոսյան։